Արցախյան պատերազմում հրադադարի հաստատումից մի քանի տարի անց Արնոլդ Աղաբաբովը հայ ֆիլմ ներկայացրեց Թևանի կինոսցենարը՝ պատերազմական դրամա 14-ամյա պատանու մասին։ Ժամանակների և քաղաքական իրավիճակների փոփոխության պատճառով սցենարը չէկրանավորվեց։ Թևանիկը թղթի վրա մնաց նաև Արցախի անկախության 22 տարիների ընթացքում։ Արցախցի ռեժիսոր Ջիվան Ավետիսյանը որոշեց կյանքի կոչել Աղաբաբովի սցենարը։ Այն ընդարձակվեց ևս երկու պատանիների՝ Աստղիկի ու Արամի մասին պատմություններով ու կարճամետրաժից դարձավ լիամետրաժ ֆիլմի սցենար։ Ես ընդհանրապես հատված եմ պատերազմի մասին ավելի շատ մարդկանց հոգեբանության միջոցով ցույց տալ, մարդկանց ապրումների միջով անցնել։ Պատերազմը երեխայի, պատանու, աղջկա աչքով ապրած կյանքով ենք մենք նայում։ Սա ինձ համար ավելի մեծ պատերազմ ու ճակատամարտ է, քան հենց այդ տանկային ճակատամարտը։ Պատերազմը սկսված է, բայց մարդիկ դա չեն գիտակցում։ Կարծում են սովորական կոնֆլիկտ է, որը վաղն արդեն լուծված կլինի։ Իրական վտանգը հասկանում է միայն արտերկրից Արցախ եկած հրամանատարը, որը փորձում է գյուղին ու մարդիկներին պատրաստել ճակատամարտին։ Հրամանատարին մարմնավորող Բաբկեն Չոբանյանն ասում է. «Բոլորիս համար այս ֆիլմում խաղալը նախ եւ առաջ մեծ պատասխանատվություն է»։ Ասելիքը մեկն է ու պարզ։ Պատերազմը լավ բան չի, մենակ Ղարաբաղի մասին չի, խոսքը մենակ հայերի ու ադրբեջանցիների կոնֆլիկտի մասին չի։ Առհասարակ պատերազմը եւ պատերազմը մենակ տուն քանդել է, գյուղ վառել է, չի, այլ մարդկային ճակատագրերն են։ Իրավիճակը այդ ամեն ինչը մաքսիմում մոտեցված է իրականին, որ այդ վարոդի օդը զգաս։ Հորփացած երեխաներ, կիսատված ընտանիքներով, խեղված ճակատագրերով, պատերազմ տեսած աչքերով։ Այս երեք պատմությունները թեև առանձին են, բայց ֆիլմում դրանք հաճախ զուգորդվում են եւ յուրաքանչյուրի դրաման ինչ-որ պահի հասնում է իր գագաթնակետին։ Պայքարող գյուղացու հավաքական կերպար է ներկայացնում նաեւ Արջ Նիկոլը։ Պատերազմ տեղի ունեցող մի քանի երեխաների, դեռահասների մեկ օրվա պատմությունն է, որը շատ ավելի կյանքին մոտ է եւ շատ ավելի դիտարկելիք է եւ շատ ավելի ինձ թե սցենարը, թե ֆիլմը, թե ընդհանուր առմամբ կուզեց։ Եվ ուրախ եմ, որ իմ մասնակցությունն ունեցա այդ ֆիլմում։ Հայաստանի ազգային կինոկենտրոնի տնօրեն Գևոր Գևորքյանն ասում է. «Տարիներ առաջ երազում էի, որ Թևանիկն էկրանավորվեր, հետո մոռացանք սցենարի մասին»։ Դրան անդրադառնալու ռեժիսոր Ջիվան Ավետիսյանի առաջարկը նախ մտահոգել է կինոկենտրոնի տնօրենին։ Հետո դիտել են Ջիվանի Արցախյան պատերազմի մասին ընդհատված մանկություն ֆիլմն ու որոշել սցենարը վստահել նրան։ Մտահոգ էի, որ երիտասարդ անծանոթ ռեժիսորը արդյոք կարողանա իրականացնի այն մտահղացումը, ինչ ասենք ես տեսնում եմ կամ ինչ ռեժիսորը դրել է այդ նյութի մեջ, բայց կարծում եմ, որ եթե Կարինե Խոդիկյանն է ներգրավել այդ պրոցեսի մեջ, շատ ոգևորում է նաև իր ոգևորությունը ռեժիսորի, որը ես զգում եմ ամբողջ էությամբ, հոգով, սրտով կպածա եւ ուզում է, որ անպայման լավ բան անի։ Կարծում եմ, որ լավ ֆիլմ կստացվի։ Հայ արվեստն անցած 20 տարիներին Արցախի ազատամարտին հաճախ չէ, որ անդրադարձել է։ Քչախոս է եղել նաև հայկական կինոն։ Կարինե Խոդիկյանը զարմանում է, ինչպես կարելի է չխոսել այսքան սպասված հաղթանակի մասին եւ չխոսել հաղթողի հոգեբանությամբ։ Դեռևս 42 թվին Ստալինգրադ կամ 43 թվի Կուրսկ էին պատերազմում, Ուզբեկստանում ֆիլմեր էին նկարահանում հաղթանակած բանակի մասին։ Գիտեք, գաղափարախոսությունը շատ մեծ բան է եւ գաղափարախոսությունը ցավոք սրտի անհատները չեն կարող։ Դա պետական քաղաքականություն է։ Նկարահանումներն ավարտվել են եւ հիմա ֆիլմը մոնտաժի փուլում է։ Իդեպ, մայիսին Թևանիկի նախագիծը ներկայացվել է Կանի փառատոնի կինոշուկայում հայկական տաղավարում։ Լուսինե Ղարիբյան, Ավետիստավյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր։